Այժմ ելույթ կունենա Արեմտյան Հայաստանի ղարավարության վարչապետ Բարոն Կարնիկ Սարգսյանը։ Ողջույն հարազատներ, շնորհակալ եմ ընդառաջելու համար մեր հրավերին։ Երկար միջնենք մեր այսօրվա խոսքերու շարքը։ Սկիզբը, սիրելի հայրենագիտներ, հագիր անդրադարձմը կատարենք Վերջին շրջանին Հայաստանի Հանրապետության մեջ տեղի ունեցած անդութ հարցերուն։ Առաջին հերթին անոնք կտվին զուտ դեղական կամ ներքին հարցեր, բայց շուտով կբարձվի, որ այդ անդութ հարցերու համահայկական բնույթը հստակ է։ Ճիշտ է, որ Միացյալ Հայկական Պետության տարբեր փաղաթրիչները նկատի ունիմ Հայաստանի Հանրապետությունը, Արցախը և Արևմտյան Հայաստանը, յուրաքանչյուրը ունի իր յուրահատուկ խնդիրները, որոնք երբեմն իրար մեջ դարանչատված գտվին, յուրաքանչյուրը տարբեր կարգավիճակ ունենալու պատճառով, բայց շուտով դուրս կգա, որ այդ խնդիրները անխուսափելի կերպով էյաբես կապ ունին մեկը մյուսին հետ, քանի որ մենք մեկ ազգ ենք և այնինչ տեղի կունենա մեկուն մոտ, անպայմանորեն պիտի անդրադառնա մյուսներուն վրա։ Եվ սա ճիշտ է, թե թրական և թե ժխտական իմաստներով։ Հետևաբար, համախորհրդակցությունն ու համագործակցությունը կդառնա ազգային հրամայական։ Այս տրամապահությամբ մենք վերջին անցութ հարցերը կդիտարկենք ազգային տեսանկյունեն և ոչ տեղական։ Հայաստանի Հանրապետության ներքին և արտաքին խաղաղությունն ու գայունությունը մեր ամբողջական ազգային անվտանգության համար հիմնախնդիրներու առաջինն է, բայց այն մեր կարծիքով պետք է ապահովվի ոչ միայն Հայաստանի Հանրապետության պետականության կառուցային համակարգի անխախտությամբ, այլ նաև և առաջին հերթին ժողովրդի սոցիալական և քաղաքական իրավունքներու ապահովությամբ և պաշտպանությամբ։ Ներքին խնդիրներու կարգավորման հարցով հատկապես կողջունենք Հանրապետության նախագահ Դիար Արմեն Սարգսյանի երկխոսության առաջարկը, որը հիմնավորեց այն իրողության վրա, որ գոյություն չունի ներքին այնպիսի հարց, որ հայերս ներքին կարգով չկարողանան լուծում գտնել։ Սա ճշմարիտ է և կգործե մեր ազգային բոլոր խնդիրներուն համար, ցանկացած մակարդակով և ուղղություններով։ Իսկ գործնական կետնի վրա և գրգին կշեշտեմ, անցութարցերուն մենք կմոդենանք ազգային տեսանկյունեն, չենք կրնար անտեսել այսօր անգամ մեևս փաստված այն իրողությունը, որ մեր ազգային ցանկացած խնդիրի լուծումը կգայանա մեր ազգային սուրբ երրորդության մեջ, որն է գիտակցությունը, իմացողությունը, այսինքն ազգային արժանապատվությունը և վճռականությունը։ Սա է ֆորմուլան, հարազատներ։ Մեր ցանկացած խնդիր, ազգային խնդիր լուծելու համար մենք այս ֆորմուլային, այս ազգային սուրբ երրորդության պետք ունենք. իմացողություն, ազգային արժանապատվություն և վճռականություն։ Եվ սա է ապրիլի իսկական խորհուրդը։ Հայաստանի Հանրապետության հայությունը և հատկապես երիտասարդ սերունդը ապրիլ 24-ի նախորեին մեզ փոխանցեց իր լրելյան ուղերձը, և սա երբեք պատահական փամը չէր։ Ապրիլի 24-ը զուտ սուքի օր է, հոգևոր բահ, իսկ մյուս կողմեն ցեղասպանության հետևանքով մեր գրած գորուստները այնպիսի են, որ եթե մենք բավարարվինք սուքով ու այսպես կոչված բահանչադիրության սին մեգորյա գոչերով մեր զոհերու թիվը փոխարակ 2 միլիոնի պիտի դառնա 10 կամ 20 միլիոն, մենք բոլորս պիտի գրանցվինք այդ միլիոնավոր զոհերու գողքին, քան որ չարտը կշարունակվի։ Չարտը չէ վերջացած, ցեղասպանությունը չէ վերջացած, տարբեր ծևերով մենք այսօր ոտքի վրա նահատակներ ենք, զոհեր ենք, մեր հերթը կսպասենք, բայց իհարկե թույլ չենք տալու, չէ՞։ Մենք ունենք Կրավյալ հող, հայրենիք,
Կրավյալ հող, Կրավյալ հայրենիք, վասն ինչի հայաբահբանումը, հարյուր տարի հայաբահբանում էր ինք, շատ լավ էր ինք, բայց վասն ինչի, կամ ապրիլի 24-ի հիշատակը, եթե մեր հայրենիքի ազատագրումն ու հոն վերադարձը չթարնա մեր հիմնական ու քերակույն խնդիրը. Ինչու՞ գազմագերբություններ, միություններ, հայաբահբանում դպրոցներ, ֆուտբոլի խումբեր, եթե վերադարձ չգա, եթե հայրենիքի ազատագրում չգա, բոլորնից մի ծուլվինք վերջը վերջը, չենք կրնարդի մատրել։ Իհարկե չգա մեկ արժանապատիվ հայ, որ կխուսափի մեր Կրավյալ հայրենիքի ազատագրման սրբազան բարդականությունեն, սա հստակ է։ Բայց ինչպես ազատագրել հարցումի դիմաց բոլորը եւ բացարձակավես բոլորը գտարնան մեի մեկ Բաբանցուն Զաքարիա։ Պատասխանը հարազատներ կգայանա ինչպես ասինք մեր ազգային սուրբ երրորդության մեջ՝ գիտակցություն, ազգային արժանապատվություն եւ վճռագամություն։ Մեր հայկական հին իմաստությունը գխոսի նաեւ չորրորդ սրբության մասին, որուն կանդրադառնամ քիչ հետո։ Ամեն բարակայի թիվ 3-ը եւ թիվ 4-ը երկուքն ալ ըստ մեր նախնիներու իմաստության դիեզերական բանալի թիվերեն։ Հարազատներ, ինչպես մարդ Արարածը ունի իր աուրան, հավաքական ազգն ալ ունի իր աուրան, այդ աուրան չգիտողներուն համար իր հազարավոր դարիներու արխիվն է, մշակույթի, պատմության, գենետիկ, լեզվի, ապրուստի, ավանդներու արխիվն է։ Ապրիլ 24-ին, որ միլիոնավոր հայեր դուրս կուքան, մեկ հստակ նպատակի համար, ցեղասպանության նահատակներու կամ ավելի ճիշտ զոհերու հարկանքի բարդ մատուցելու համար, այդտեղ արդեն գա այդ ազգային աուրան, երկրակունդի չորս կողմերը կբադե իրենց, եւ այդ աուրան, որ մեր հիշողության, մեր պատմության, մեր ինքնության արխիվն է, ամեն տարի մեզ ուղերձ կուղե, մենք չենք տեսներ, մենք կտեսնենք մարդիկը, ֆիզիկական այդ երևույթը, միլիոնավոր մարդիկ հայ են, միշտ կսեն հայերը միասնական չեն, չէ, միասնական են։ Մեկ նպատակի համար շարժի ելածեն, այնտեղ գա ուղերձ, այդ մեր նախնիներու հոգիները մեզ ուղերձ կուղարգեն, գսեն ժողովուրդ, վերադարձեք մեր նախնիներու հողը, մենք իրավունքներ ունենք, որ թեր չեն իրականացված, չտարածվիք, չմորնակ Սպիրկի, դարակրյալը Սպիրկի համայնքներում մեջ չհաստատեք մեր ազգի արժեքները, դուք բարդականություն ունիք վերադառնալ, ազատագրել եւ այնտեղ բարգավաճել, զարգացնել մեր բոլոր արժեքներն ու գիտությունները։ Ուրեմն, հարգելիներ, ինչպես վերադարձնել, նույն ֆորմուլան է։ A3 Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գիտակցեցավ իր իրավունքները, ըսկաց, որ իրավունքները գործուն ցուցած է, ազգային արժանապատվությունը մեջը թելադրեց իրեն, վճռակամություն ստեղծվեցավ, հասավ արդյունքներու, ոչ վերջնական հաղթանակ չկա, միշտ դեպի առաջ հերթալ կա։ Մեզ օրինակ է այսօր դարակիր հայության միլիոնավոր զավակները եւ մանավանդ երդասարդ սերունդը, բիդի տասարն է։ Մենք ունենք իրավունքներ, ոչ միայն սոցիալական, ունենք հող, հայրենիք։ Հիմա ֆորմուլան հստակ էր, չէ, առաջինը գիտակցությունն է։ Հենց այդ պատճառով 100 տարի մեր դարակլիար արևմտյան Հայաստանի հայերուն գիտակցության վրա աշխատեցան, փորձեցին այդ գիտակցությունը բացակայեցնել, թուլացնել, խեղաթյուրել,
շփոթել, խապել տարբեր ձևերով։ Պիտի չի մանրամասնեմ, բայց օրինակ նույնիսկ ես զրույցներում եմ այդտեղ քիդակցությունը խապանելու ծրագրեր կան։ Հայկական ցեղասպանություն գծվի։ Ինչս էլ է հայկական ցեղասպանություն։ Հայկական մշակույթ կա, հայկական լեռնաշխարհ կա, հայկական լեզու կա, հայկական քաղաքագրթություն կա, հայկական ցեղասպանություն չի գրնարել լալ։ Թուրքական է ցեղասպանությունը հայերու թեմ կորզադրված։ Եվ սա անգամ առ անգամ մտցուցին մեր ուղեղին մեջ։ Սովորություն դարձավ, ամենակիտագից մարդն իսկ գել է ջարերու մեջ հայկական ցեղասպանություն գսեմ։ Եղբայր, մենք ցեղասպանություն ստեղծող կամ հորինող մարդիկ չենք։ Ամեն բարակայ, պետք է օգտագործենք հայ ժողովրդի թեմ օգտագործված կամ իրակորձված ցեղասպանությունը, որովհետև երբ որ օդար լեզուներու գթարգմանվի, հեշտորեն չթարգմանեն armenian genocide կամ genocide armenian։ Մենք փաստադրենք հայ ժողովրդի թեմ։ Ինչ որ է, եզրույթներու մասին շատ բաներ կա, արևմտա հայեր, սպիրկա հայեր, չկա այդպես բան։ Մեր ինքնությունը քայքայելու, ասոնք, թակուն ծրագրեր են։ Չկա երգիրը, որ անունը սպիրկ է եւ մենք սպիրկա հայեր ենք, կամ երգիրը, որ արևմուտք է անունը եւ մենք արևմտա հայեր ենք։ Չկա այդպես բան։ Մենք արևմտյան Հայաստանի դարակրյալ հայերն ենք, աշխարհով մեկ սփռված։ Եզրույթները շատ են, պետք է զգուշ լինենք։ Հետո այդ անիմաս չեմ գիտեր, 100 տարի ճանաչումի յետևեն մեր ժողովուրդը դարին։ Սա նորեն քիդակցությունը քայքայելու, փճացնելու եւ խեղաթյուրելու ուրիշ մեկ ծրագիր է։ Եղբայրներ, ցեղասպանությունը ջանցված է հենց մեգամիս հետո ապրիլ 24-ին։ Մայիս 24-ին։ Եթե որ երյակ ճաշնությունը Ռուսաստան, Ֆրանսիա եւ Անգլիա միասնական աստարարություն հրաբարագեցին թրկական իշխանության թե եւ անհադար անհատ պատասխանատու կդան այդ մարդկության եւ բادرազմի ոչիրներու համար, որ այսօր եթե այնադեն ցեղասպանության փառը չի գար, երբ որ ցեղասպանության գանխարկելման եւ բաժման օրենքը ընդունվեցավ մագի շեմին մեջ, այնտեղ ցեղասպանություն փառը ամրապնդվեցավ, բայց կփաստադրեն որպես մարդկության թեմ ոչիրները, դեղահանումը, անվայել մարդ, անմարդկային վերաբերմունք ցուսաբերել, այսինքն բոլոր այնինչ որ այդ ցեղասպանության բնութագրման տեքստի մեջ կա, արդեն դադարեցավ մեգամիս հետո ապրիլ 24-ին։ Չնայած որ ապրիլ 24-ը ինքնին ցեղասպանության օրը չէ, ցեղասպանությունները սկսան 1894-ին, մինչև 1897-ը, հետո 1904, հետո 1909-ը, մինչև 1923 եւ մինչև այսօր դարբեր ծևերով, այնադեմ ուղիղ սպանտով։ Հիմա մենք դառնանք մեր հիմնական խնդիրին։ Մենք ունենք հայրենիք ազատագրելու, մեզ համար պետք է քիդակցություն։ Մեր ժողովուրդին, մանավանդ արևմտյան Հայաստանի հայերուն, պետք է արդեն իրազեգենք մեր իրավունքներու մասին։ Մեր ժողովրդի մեծամասնությունը, օրինակ, չգիտեր, որ ռուսական դեկրետ մը գա, որ 1918-ի հունվար 13-ին առաջին միջազգային, ասենք, ճանաչումներ արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման եւ ինքնիշխանության իրավունքին եւ այդտեղ նշված է մինչեւ անկախություն, ասենք։ 1918-ի հունվար 13-ին, այսինքն մայիսի այդ 28-ը, որ հայտարարություն էր, անկախություն չէր, ամեն բարակայ, առաջ 4 ամիս առաջ, հետո մենք ունենք միջազգային ճանաչում որպես հայկական պետություն, ամբողջական միացյալ հայկական պետություն Փարիզի վեհաժողովին 1929-ի 19 հունվարին, այդ մեր որպես հայկական պետության իսկական անկախության օրն է, ճանաչվեցավ դեֆակտո հայկական պետության անկախությունը։ Մայիս 11-ին 1920-ին դե ժուրե, այսինքն իրավական ճանաչումը։ Սա մեր ժողովուրդը պիտի գիտնա, եւ ամենակարևորը պիտի գիտնա, որ այդ ճանաչումները ըստ միջազգային օրենքին իզորու են, մինչեւ այսօր ուժի մեջ են, հետդարձ չկա։ Պետություններու ճանաչումը իզորու է, հավերժ է։ Սա պիտի իմանա մեր երդասարտությունը։ Գանցինք հետո Սևրի Թաշնակրին։
Սևրի Թաշնակիրը շուտով ափսոս որ հայեր հայորդիներ գսեն փոխարինվեցավ Լոզանով, երբեք այդպես չէ, այս ամենամեծ սուտն է, այս ամենամեծ գիտակցության թեմ աշխատված հարվածն է մեր արևմտյան Հայաստանի հայերուն։ Լոզանը երբեք չի գրնար փոխարինել Սևրին, քան որ ըստ նորեն միջազգային օրենքին Սևրը ստորագրվեցավ որոշ պետությունների կողմէ, այդ պայմանագիրը կփոխարինվի միայն երբ որ այդ բոլոր պետությունները կստորագրեն ինչ որ նոր պայմանագրություն կամ նոր փոփոխություններ։ Այդ օր համար անհետեցություն է, եւ այս սուդին պետք չէ որ ալ մեր ժողովուրդը հավատա։ Հետո եկավ Ուդրո Վիլսոնի նոյեմբեր 22, 1920-ին իրավարար վճիր, որ արդեն գծեց մեր երկրի սահմանները, եւ ըստ լահայի պայմանագրության պատերազմի եւ պատերազմի արդյունքներու վերաբերյալ քրավյալ հողը կբնութագրվի այս ձևով. այն տարածաշրջանը, որու վրա օդար գոմ զենքի ուժով իր իշխանությունը կբարդացրե, այդ տարածաշրջանը գտարնա քրավյալ։ Ուրեմն հարազատներ, Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրը 22 նոյեմբերին էր, 23 նոյեմբեր 1920-ին մինչև այսօր արևմտյան Հայաստանի հողերը միջազգային օրենքով քրավյալ երգիր է, քրավյալ պետություն է, ոչ թե միան տարածքներ, պետությունը որ քրավված է, քան որ իրավարար վճիրի մեջ նշված էր, որ հաջորդ օրեն իսկ թրքական կողմը պետք էր որ այդ տարածքները հանձներ հայկական պետության։ Ուրեմն 23 նոյեմբերին որ չի հանձնվեցան այդ տարածքները, մեզ չի հետաքրքրեր ինչու, որ մեկ գերիշխան դիրության շահերը այդպես կենթադրեր։ 23 նոյեմբեր 1920-ի վեր արևմտյան Հայաստանը քրավված երգիր է, ավելի ճիշտ ճշգրիտ լամ հայկական պետությունը քրավված երգիր է, մեջեն այդ հայկական պետության ամիացիալ ամբողջական 29 նոյեմբերին, այսինքն Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրեն 7 օր հետո, Ռուսա Հայաստանը, Արևելյան Հայաստանը պայմանավորված որ գսենք միացավ Սովետ Միության, բայց այդ մնացած հայկական պետության բոլոր իրավունքները ուժի մեջ են հարազատներ։ Սա բոլորը գրկնություն չէ, սա բոլորը որպեսի հաստատենք, որ երբ մեր գիտակցության մեջ մենք մեր գիտակցության մագարտակը կհասունանա այն աստիճանի, որ մենք իմանանք ինչպես մեր իրավունքները մինչև օրս ուժի մեջ են, բայց մենք դեռ չենք կանգնիր այդ իրավունքներուն, այստեղ կսկսի աշխատել ազգային արժանավատվության հարցը, Սուրբ Երրորդության, մեր ազգային Սուրբ Երրորդության երկրորդ կորձոնը, եւ արդեն երբ որ այդ ազգային արժանավատվության կորձոնը աշխատի, մենք կգերտանք ուղիղ վճռական որոշումներու, այնինչ որ մենք կատարած ենք արևմտյան Հայաստանի կառավարության ներս։ Սա այդ վճռական, այդ գիտակցությունը ունենալը, ազգային արժանապատվությունը մեզ թելադրանք, իր թելադրանքները կատարելով մենք անցանք այդ վճռականության եւ կաշխատենք այսօր մեր իրավունքներուն դեր կանգնել պետական մագարտակով։ Հարազատներ, այս հալ հստակացնենք, մենք չենք կրնար մեր պետական իրավունքները միջազգային դաշտերու վրա ամբիոններու արչև գազմագերպչական կամ գուսակցական գարույցներով մոտենալ։ Այնտեղ չեն ընդունիր, չեն ճանաչեր գուսակցություններ, պետություններ կճանաչեն պետություններ, եւ մեր պետությունը ճանաչված է, մեկտին կթողնենք այդ ճանաչված պետությունը, գերտան կներկայանանք որպես գուսակցություն։ Սա դքիդության կակատնագետն է արդեն։ Ադոր համար մեզ համար իմացողությունը, իմացողականությունը, գիտակցությունը առաջին քայլն է։ Առանց գիտակցության, առանց իմացողականության ինչպես կգրնանք ազգային արժանապատվություն ունենալ կամ վճռականություն ունենալ, սուտ է։ Ուրեմն գիտակցություն չունեցող ովևէ ծրագիր հակազգային շարժումն է, գամա թե ագամա։ Այսօր կստեղծվին համազգային, համահայկական, չգիտեմ ինչ կառույցներ,
Սունգի նման։ Ու մենք կնկատենք, որ երբ Արևմտյան Հայաստանի Կառավարությունը կամ Հանրապետությունը, պետական կառույցները այնքան հաջողություններ կգրանցեն ՄԱԳ-ի մեջ, միջազգային մեր հարաբերությունները, որ արդեն սկսած ենք մշակել, հանկարծ կսկսին համազգային համահայկական կառույցներ ստեղծվել։ Ոչ ներքին կանոնակրություն ունին, ոչ ընդհանուր ծրագիր ունին, ոչ համահայկական խնդիրներ լուծելու դեսլական ունին։ Մեկ ամիս հետո դեղի պիտունենա այստեղ, այդ համազգային խորհուրդը ստեղծելու, չգիտեմ ինչը, ինչ հիմքեր ու վրա, մարդ չգիտեր։ Եվ ինչպես Մեծ Կասպարյանը ասավ, այն կառույցը, որ ընդրված չէ Արևմտյան, Հայաստանի, դարակրյալ, հայության կողմը, չի գրնար սպաղվիլ ոչ մեկ խնդիրով, որ առնչված է Արևմտյան Հայաստանի հետ, կամ ընդհանուր համազգային հարցերու մեջ, կամ որ այդտեղ Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչը չկա։ Ադոր համար է, որ մենք Արևմտյան Հայաստանի կառույցներ են ներս, պետական կառույցներ են ներս, ունենք մեր ընդրությունը, եւ այդ ընդրության ցայնի իրավունքը տված ենք աշխարի բոլոր արևմտահայ, ակամ Արևմտյան Հայաստանի հայության դարակիր համայնքներ ու զավակներուն։ Իսկ կալով ընկերներ, այդ չորրորդ սրբության մասին, որ քիչ առաջ ասի, քիչ հետո պիտի անդրադառնամ, սա մեր միասնականությունն է, սա այն ամբողջությունն է, այդ միասնական ներուժն է, էներջին է, որ կգաբե մեր գիտակցությունը ազգային արժանապատվության և վճռականության հետ։ Այս տեսակ աշխատանք ազգային մասշտաբով և պատմական մասշտաբով չի գրնար միայն կառավարությունը դանիլ այս գործը, այս գործին պիտի մասնակցի մեր ազգի բոլոր զավակները, նվիրյալ զավակները, պիտի թարնակ ներկայացուցիչներ տարակրյալ հայության, ձեր թեկնածությունը ներկայացնելով մեր ազգային ժողովի թեկդեմպերին տեղի ունենալիք ընտրություններուն։ Ինչու չեք մոտենար, կայն որ գիտակցությունը չկար։ Հիմա մենք պատրաստ ենք տարածելու այդ գիտակցությունը, ազգային արժանապատվությունը հայության մեջ միշտ ալգա, վճռականությունն ալ։ Իսկ այն հայը, որ ոչինչ չի գրնարնել, գսե ես կարողություններ չունեմ, գուզեմ, գցանգանամ, ես ագուզեմ ազատագրենք մեր Արևմտյան, առնվազն դարձեք քաղաքացիներ Արևմտյան Հայաստանի։ Քաղաքացիության հարցը այսպես կմահաջույքի հարց չէ, հարազատներ։ Քաղաքացի լալ կնշանակե ես դեր կգանքնեմ իմ իրավունքներուն։ Ես չեմ գրնար ինչ որ քաղաքական կորս դանել, ես չեմ գրնար մշակութային կորս դանել, ես չեմ գրնար միութենական կորս, բայց ես հայ եմ, գուզեմ դեր կանգնել, կգանգնեմ իմ քաղաքացիությունը հաստատելով, իմ ինքնությունը հաստատելով։ Այսօր մենք ունենք արդեն մոտ 30,000 արևմտյան հայաստանցի, Հայաստանի գրանցված քաղաքացիներ։ 30,000-ը, երբ որ գտարնա 300,000, երբ որ գտարնա 3,000,000, արդեն աշխար ամեն կիմանա, որ այդտեղ ինքնություն մը կա, որ իր իրավունքներուն դերն է, և պիտի հասնի այդ իրավունքներուն։ Սա է ապրիլ 24-ի իսկական խորհուրդը, հարազատներ։ Եթե կան կլանք մեր նահատակներուն վրա ու դու ներթանք, վաղը մենք ալ կնահատակվինք։ Եթե մենք մեր հողին չվերաթարնանք, այնտեղ չկառուցենք մեր հայկական պետությունը, մեր ամբողջ ըրազը իմաստ չունի։ Անկամ ևս միասին, գեցե Արևմտյան Հայաստանը, գեցե հայությունը։ Շնորհակալություն։ Senchor sarit ure,
Kare, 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 kare